Գավառ համայնքի ղեկավար Գուրգեն Մարտիրոսյանի նախաձեռնությամբ համայնքապետարանի աշխատակազմի գլխավոր մասնագետ սոցիալական աշխատող Վարսենիկ Խաչատրյանը տարեցների միջազգային օրվա առթիվ այցելեց Գավառ համայնքի տարեցներ Մեխակ Ավետիսյանին եւ Թաքուշ Իսպիրյանին։ Այցելուն փոխանցեց համայնքի ղեկավարի շնորհավորանքները եւ ավականու կողմից սահմանված դրամական պարգևները։ Միշտ լավ եղեք, առողջ եւ հաջորդ տարի եւս գանք ձեզ տենալ։ Գավառ քաղաքի Հացառատ թաղամասի 107-ամյա բնակչուհի Թաքուշ Իսպիրյանը հիշեց վերջին տարիներին իրեն հաճախ այցելող հյուրերին, բարեկամաբար զրուցեց նրանց հետ, իր վիճակից չդժգոհեց, հպարտությամբ էլ նշեց, որ արդեն 5 կոռ ունի եւ նրան ապրելու ուժ են տալիս 7 զավակների շարավիղները։ Ընձ յուլատորերը մնում ես դուզդիրեն ոսոս փոխաբալիքս փոխում են իմ բալուդը իմ խարսը լավ խնամում են փոխում են։ Հաջորդ այցը Սարուխանում էր մեծ հայրենականի վետերան երկարամյա մանկավարժ 104-ամյա Մեխակ Ավետիսյանը ոգևորությամբ ընդունեց համայնքի ղեկավար Գուրգեն Մարտիրոսյանի շնորհավորանքները։ Շնորհավորում եմ ձեզ տարեցների միջազգային օրվա առիթով։ Գուրգեն Մարտիրոսյանի կողմից շնորհավորանքներ եմ բերել ձեզ։ Հոգաչափ շնորհակալ եմ նրա վերաբերմունքից, ձեզնից շնորհակալ եմ, ապրեք։ Մեխակ Ավետիսյանը զրույցի ընթացքում նաև պատմեց վերջերս չինական կառավարության կողմից հայրենական պատերազմի մասնակցության համար ստացած մեդալի եւ Ռուսաստանի Դաշնության նախագահի շնորհակալական նամակների մասին։ Ես ինձանից էլ շնորհակալ եմ, որ կարողացել եմ ինչ-որ մի բան անել իմ հայրենիքի, իմ Սարուխանի, իմ նոր Բայազետի, իմ հանրապետության համար։ Համայնքի ղեկավար Գուրգեն Մարտիրոսյանի նախաձեռնությունը ոգևորեց տոնի հերոսներին։ Հաջորդ տարի եւս միասին նշել տարեցների օրը։ Սա էր բարեմաղթանքը հրաժեշտից առաջ։ Ալվարդ Մանուկյան, Գավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։